Մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկես սարքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերկինս և հերկրի։ Ասաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողուք մերոց պարտապանած և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեզի քո արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստություն, Ըս բարիս խորել և խոսել և գործել առաջի քո համենայն ժամ, իչար խորհրդոց ի բանից և ի գործոց պիտյասիս և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն։ Համեցեք։ Մեկ երկուս րոպե սպասենք, հա։ Ուխտագնացությունը նկատի ունեք, հուսանք ամառվա այս ընթացքում կփորձենք որևէ օր հարմարացնել։ Մենք հռոմեացիների 3-րդ գլուխն էինք, չէ, արդեն հասել։ Ես նախ ուզում եմ մինչև սկսելը շնորհավորել կանանց, աղջիկներին, մայրերին, այսօր Մարիամ Աստվածածնի տոնն է, չէ։ Աստվածածնի տուփի գյուտի տոնը և գիտեք, որ Աստվածամայրը մարմնով վերափոխվեց երկինք և ինչպես որ մյուս սրբերը չէ, ունեն մասունքներ, երևի թե նաև առիթ ունեցել եք տարբեր սրբավայրերում այդ մասունքներին հաղորդակից լինել, օրինակ ասենք Սուրբ Հովհաննես Մկրտչի, Գրիգոր Լուսավորչի և այլն։ Աստվածամայրը որպես այդպիսին մասունքներ դե բնականաբար արդեն երկրի վրա չմնաց և Աստվածամորից որպես մասունքներ մնացին գոտին, Աստվածամոր գոտին, որպես օրհնություն և գլխանոցը, որը տուփի մեջ այսպես պահվում էր և Նազարեթում էր պահվում, հետո տեղափոխվեց Կոստանդնուպոլիս, որոնք իրերն էին, որոնք պատկանում էին Աստվածամորը և այդ իրերը հրաշքներ էին գործում և որպես սրբազան մասունքներ պահպանվում քրիստոնյա եկեղեցու կողմից։ Շարունակենք հիմա Հռոմեացիների 3-րդ գլուխը։ Արդ որն է հրեայի առավելությունը կամ թլպատությունից ինչ օգուտ, շատ ամեն առումով, նախ հենց այն, որ Աստծո պատգամները նրանց վստահվեցին, իսկ արդ, եթե ոմանք հավատարիմ չմնացին, միթե նրանց անհավատարմությունը Աստծո հավատարմությունը խափանեց, քավ լիցի,
Արդող Աստված ճշմարիտ լինի, իսկ ամեն մարդ սուտ, ինչպես գրված է, որպեսզի արդար ճանաչվես քո խոսքերում եւ հաղթես, երբ դատում են քեզ։ Իսկ եթե մեր անիրավությունը ցայտուն է դարձնում Աստծո արդարությունը, ինչ անենք, միթե անարդար է Աստված, որ բարկություն է ցույց տալիս, խոսում է մարդկային ձևով, քավլիցի, այլապես Աստված ինչպես է դատելու աշխարհը։ Բայց եթե իմ ստով իր Աստծո ճշմարտությունն ավելանում է իր փառքի համար, ել ինչի համար եմ ես դատվում իբրև մեղավոր։ Եվ միթե ինչպես զրպարտում են մեզ եւ ինչպես ոմանք մեր մասին ասում են, իբր թե ասել ենք չարիք գործեք, որ բարին գա, այսպիսի մարդկանց դատապարտությունն արդար է։ Աստված բնականաբար արդար է եւ Պողոս առաքյալը այստեղ երևակայական մի տեսակ զրուցակից է իր համար ընտրել եւ խոսում է այդ երևակայական իր մրցակցի հետ։ Եվ հետեւյալ հարցն է բարձրացնում. եթե մենք ասում ենք, որ մենք մարդիկս անարդար ենք եւ մեր անարդարությունը օգնում է, ճակերտներով իհարկե, օգնում է, որ Աստծո արդարությունը երևա։ Ուրեմն ինչի ենք մենք դատապարտվում, չէ՞ որ մենք մեր անարդարությամբ մի տեսակ նպաստում ենք, որպեսզի Աստծո արդարությունը ավելի ցայտուն դրսևորվի կամ երևա մարդկանց։ Հետևաբար այստեղ մարդիկ կարող են այսպես բառախաղով տարվել եւ ենթադրել, որ ուրեմն այլ Աստված ինչու է բարկանում մեր անարդարության վրա։ Իհարկե Աստված չի ուզում, որ ինքը իր արդարությամբ արդարանա։ Աստծո նպատակը երբեք դա չի։ Դա ճիշտ կլիներ այդ եզրակացությունը, եթե ընդունեինք, որ Աստծո ամբողջ իմաստ նպատակ Աստծո, գերագույն նպատակ Աստծո այն է, որ ասի դուք մեղավոր եք, ես արդար։ Այդ դեպքում այո, մեր անարդարությունը, մեր մեղավոր լինելը արդարացված է, որտեղ դրանով ավելի ընդգծված երևում է Աստծո կատարյալ լինելը եւ արդար լինելը։ Բայց հասկանալի է, որ Աստված այդպես չի, մարդիկ են այսպես մտածում։ Օրինակ ասենք մարդիկ են, չէ՞, մտածում, որ որևէ միջավայրում կամ գործընկերային հարաբերությունների մեջ ուրախանում են, երբ որ տեսնում են մյուսները, կողքիները կամ գործընկերները վատն են կամ թերանում են եւ դրա հաշվին իրենք ավելի լավն են երևում կամ ավելի պարտաճանաչ, ավելի այսպես խելացի են երևում։ Այս մարդկային, իհարկե, սխալ, բայց մարդկային մտածելակերպ է։ Աստված այսպես չի վարվում։ Եվ Աստծո նպատակը այն չի, որ ինքը իր արդարությամբ, իր սրբությամբ, իր կատարելությամբ առանձնանա եւ դրանից իր փառք ավելի է ավելանալու։ Աստված պարզապես ուզում է, որ մենք իրեն նմանվենք։ Աստված չի ուզում ասի ես ձեզնից լավն եմ։ Աստված ասում է ինձ նմանվեք։ Երբևէ կհիշեք Սուրբ գրքում, որ Աստված այսպես հայտարարի, որ այ ես ձեզանից լավն եմ, տեսեք դուք մեղավոր եք, ես կատարյալ եմ։ Երբեք Աստված նման կերպ չի վարվել որևէ մարդու հետ։ Եվ այդ նույն երևակայական Պողոս առաքյալը իր երևակայական ընդդիմախոսի հետ, երբ որ այս հարցն է քննարկում, ուրեմն ինչ է հարցը ոնց է դրվում։ Ընդդիմադիրը մոտավորապես այսպես, հա, ասում է, որ ուրեմն եթե այդպես է, որ Աստված բոլորինն է եւ Աստված պատրաստ է բոլորին փրկել։ Եթե դու ասում ես Պողոսին ուղղված խոսքն է, հա, եթե դու ասում ես, որ հրեան, որը Աստծո ընտրյալ ժողովուրդն է, իր անարդարությամբ օգնեց նաեւ այն ճշմարտության բացահայտմանը, որ մյուս ազգերն էլ իրավունք ունեն օրհնություն ստանալու եւ Աստծուն հավատալու։ Եվ այստեղ թլպատված լինելը, օրենք ունենալ չունենալը արդեն կարևոր չի, կարևորը հավատքն է։ Լավ, եթե այդպես է, ուրեմն ինչ տարբերություն կա հրեայի եւ հեթանոսի միջեւ։ Պողոս առաքյալը այդ երևակայական իր ընդդիմախոսին պատասխանում է հետեւյալ կերպ, որ իրականում այդպես չի։ Ես չասեցի, որ տարբերություն չկա հեթանոսի եւ հրեայի միջև։ Օրինակ, այն ինչ որ ունեն հրեաները, չունեին հեթանոսները, եւ դա օրենքն էր։ Այո, օրենքը չունեին հեթանոսները։ Օրենքը թեև հրեաների համար հետո դարձավ դատապարտություն, բայց այդ օրենքը տրված էր հրեաներին, տրված էր մարդկանց որպես օրհնություն։ Եվ հետևաբար պատասխանը նույնքան կարելի է համարել տրամբանական։ Եթե հրեան խախտեց օրենքը եւ դատապարտվեց, ուրեմն
նմանվեց հեթանոսին, ուրեմն այս դեպքում էլ որն է տարբերությունը։ Եթե տրվեց այդ օրենքը, հրեան խախտեց ու ինքը նմանվեց հեթանոսին։ Պողոս Արաքյալն էլ նաև իր այդ ընդդիմախոսին երևակայական պատասխանում է, որ Աստված ոչ մեկին առավելություն որպես այդպիսին չի տալիս։ Աստծո համար միևնույն է, հրեան է թե հեթանոսն է կամ որևէ այլ ազգի ներկայացուցիչը։ Աստված պարզապես մերժում է մեղքը, մերժում է չարիքը, անկախ նրանից այդ չարիքը ով է գործել։ Կապ չունի, դա հրեան է գործել, թե հեթանոսն է գործել։ Եվ հետևաբար եզրակացություն ընդդիմախոսի, որ եթե այդպես է ուրեմն, իմ մեղավոր լինելը, իմ մեղ գործելը ցույց է տալիս, որ Աստված արդար է։ Հետևաբար ինչ է ուզում Աստված ինձանից, կամ իմ մեղ գործելը ցույց է տալիս, ընդգծում է, որ Աստված բարի է։ Ուրեմն եթե մեղ գործեցի, ես մեղ գործեցի հանուն նրա, որ Աստծո արդարությունը, հանուն Աստծո բարությունը ի ցույց դրվի։ Ուստի ինչի է Աստված այս դեպքում ինձ մեղադրում։ Իհարկե ոչ։ Իհարկե Պողոս Արաքյալը ասում է, որ այսպես մտածելը սա մարդկային տրամաբանություն է եւ ինչպես ես արդեն ընդգծեցի, Աստված այդպես չի մտածում։ Աստծո նպատակը իր առավելությունը մեր նկատմամբ ցույց տալը չէ։ Աստծո նպատակը երբևէ նա չէ, որ ասի դուք վատն եք, ես լավն եմ։ Ինչպես որ ծնողը չէ իր երեխայի, ծնողը իր երեխայի վրա չի ինքնահաստատվի։ Եթե ծնողը տեսնում է իր երեխան վատ արարք է թույլ տալիս, ինքը դրանից չի ուրախանում եւ չի ասում, վայ ինչ լավ է, ես այդ սխալը կամ այդ վատ արարքը թույլ չեմ տալիս։ Ծնողը դրանից ցավ է ապրում, ոչ թե ուրախանում է։ Եվ ծնողը ուզում է, որ իր երեխան իր նման լինի։ Նույն կերպով Աստված է այդպես վերաբերում մեզ յուրաքանչյուրիս։ Այո, հրեաները Պողոս Արաքյալը ընդգծում է իր այս հատվածում, որ այո, հրեաները ունեին առավելություն, եւ այդ առավելությունը օրենքն էր եւ Աստծուն ճանաչելու շնորհը, որը իրենց տրված էր, բայց այդ առավելությունը ոչ թե նրա համար է, որ ասեն մյուս ազգերին մենք ձեզանից լավն ենք, այլ այդ առավելությունը ենթադրում է պատասխանատվություն, ոչ թե ինչ ուզեմ անեմ, այլ պատասխանատվությամբ ապրեմ իմ կյանքը։ Պողոսը ընդունում եւ հավատում էր եւ նաեւ իր նամակներում այսպես տարբեր իրավիճակներում Պողոսը հատուկ ընդգծում է, որ ինքը այո սիրում է իր ազգին եւ ընդունում է, որ իր ազգը ունի, այսինքն հրեաները ունեն հատուկ առաքելություն։ Հետևաբար հրեաները ինքը ակնկալում էր, որ հրեաները իբրև ընտրյալ ազգ պիտի ապրեին յուրահատուկ կյանքով եւ առանձնանային սիրով, հավատքով եւ իրենց պատասխանատվությամբ, ոչ թե ասել, որ մենք ընտրյալ ազգ ենք, մեզ ամեն ինչ կարելի է եւ արհամարանքով կամ այսպես խեթ հայացքով նայեն մյուս ժողովուրդներին եւ մյուս ազգերին։ Հետևաբար ընտրյալ լինելու հանգամանքը նաեւ ենթադրում է առաքելություն։ Եթե դու ընտրված ես, ուրեմն դու ունես հատուկ առաքելություն Աստծո կողմից քեզ տրված։ Եվ Պողոսը այստեղ 3 կարևոր արձանագրում է անում իր այս հատվածում, որ Աստված արդար է, եթե դատապարտում է հրեաներին, որ այն դեպքում, երբ որ նրանք մեղք են գործում կամ օրենքն են խախտում։ Եվ նաև ընդգծում է Պողոս Արաքյալը, որ ոչ բոլոր հրեաներն են մեղավոր, որտեղ կան մարդիկ, ովքեր որ ազնիվ են, հավատարիմ են Աստծուն, եւ նաև ամենակարևոր շեշտադրում, որ Պողոս Արաքյալը անում է, ամեն ինչ կորած չի։ Ամեն բան հնարավոր է շտկել։ Եթե օրենք ես խախտել, եթե մեղք ես գործել, մեծամտանալու փոխարեն, խստասրտությամբ շարունակելու կյանքը, դրա փոխարեն պետք է ապաշխարել, խոնարհությամբ ընդունել սխալները եւ խնդրել, որ Աստված առաջնորդի։ Այստեղ Պողոս Արաքյալը նաեւ 2 կարևոր ճշմարտություն է ընդգծում այս հատվածում։ Առաջինը, որ մեղքի պատճառը այդ անհնազանդությունն է Աստծուն, որն էլ ծնվում է հպարտությունից եւ եսասիրությունից։ Այսինքն, ինչպես որ Ադամի եւ Եվայի պարագային նույն խնդիրը առաջացավ։ Մարդիկ եսասիրությամբ առաջնորդվեցին եւ մարդիկ հպարտացան։
որից ծնվեց այն անհնազանդությունը, որը մեր բոլոր դժվարությունների, մեր փորձությունների հիմքն է կազմում։ Եվ երկրորդ կարևոր բանը, ընդգծումը, որ Պողոս Առաքյալը մեզ անում է եւ նաեւ ուսում սովորեցնել, մարդը միշտ այսպես հակում ունի արդարացնելու մեղքը, արդարացնելու սխալը, իր իսկ գործած սխալը։ Նայեք, մենք սովորաբար, երբ որ որևէ սխալ կամ մեղք են գործում, անընդհատ ասում ենք. այո, ես մեղավոր եմ, ես այս սխալը գործեցի, բայց ու բայցի այսպես մի տեսակ շարք է, որովհետև մարդիկ ինձ այսպես ասեցին, կամ մարդիկ իմ հետ այսպես վարվեցին, որովհետև հանգամանքներն էին այսպես, որովհետև դժվարություններն ու գայթակղություններն էին այսպիսին։ Այսինքն գիտեք ինչ է ստացվում, մոտավորապես այսպիսի պատկեր։ Այսօր էլ էս տարածված այսօրվա մեր կյանքում։ Ես լավ մարդ եմ, ես բարի եմ, ես հավատում եմ Աստծուն, բայց երբեմն ես մեղքեր եմ գործում ու սկսում եմ արդարացնել ինքս ինձ, որովհետև այսպիսի փորձություններ եղան, որովհետև մարդիկ այսպես վարվեցին, հանգամանքներ, այնպես, գիտեք, սա նման է ինչի, որ մոտավորապես այս պատկերն է, երբ որ ես ասում եմ Տեր Աստված, իմ մոտ ամեն ինչ լավ է, փառք Աստծո, լավ է, ես հանգիստ եմ, ես խաղաղ եմ, բայց այդ դժվարությունները, այդ մարդիկ, այդ հանգամանքները, որ իմ շուրջը կան, այդ դրանք են մեղավոր, դու դրանց հարցերը լուծի, դրանցով զբաղվի, իմ հետ գործ չունես, ես լավ եմ, դու քո պրոբլեմը դա է, իմ հետ ես պրոբլեմ չունեմ, դու ունես պրոբլեմ, որովհետև իմ շուրջը կան այսպիսի իրավիճակներ, որոնք ինձ խանգարում են ապրել։ Այսինքն սա մոտավորապես այն դեպքն է, երբ որ հենց նեղության մեջ ենք ընկնում, նոր ենք հիշում Աստծուն, եւ մյուս պարագային մենք մտածում ենք, որ Աստված մեր հետ գործի, մեր գործ չունի, մենք լավն ենք, մեր հետ ոչինչ չի պատահի։ Գիտեք, ամենասխալ ու ամենակործանարար երևույթներից մեկը այս արդարանալն է կյանքում։ Անընդհատ արդարանալը, անընդհատ։ Եթե մենք օբյեկտիվ լինենք, մենք կհասկանանք, որ մեր որևէ գործած մեղքի համար ոչ մեկ մեղավոր չի։ Առաջին մեղավորը մենք ենք։ Հանգամանքները, պայմանականությունները, այդ ամեն ինչը որևէ կապ չունեն իրականում մեր մեղքի։ Այդ մեր հորինածն է, այդ մեր այսպես պատկերացումներն են, որպեսզի մենք անընդհատ ինքներս մեզ արդարացնենք։ Եվ արդ, ինչով ենք առավել, արդարև եւ ոչ մի բանով, որովհետեւ արդեն մեղադրեցինք հրեաներին եւ հեթանոսներին, ամենքն էլ մեղքի տակ են, ինչպես որ գրված է։ Չկա արդար մեկը եւ ոչ մեկը արդար չէ։ Չկա մեկը, որ հասկանա, չկա մեկը, որ Աստծուն փնտրի։ Բոլորը միասին խոտորվեցին եւ անպետք դարձան, չկա մեկը, որ բարություն անի, չկա մեկը եւ ոչ իսկ մեկ հոգի։ Այս արդեն Սաղմոսից մեջ բերում է անում, բայց գիտենք, որ օրենքն ինչ որ ասում է, նրանց է ասում, որ օրենքի տակ են, որպեսզի ամեն բերան փակվի եւ ամբողջ աշխարհն Աստծո առաջ հանցավոր երևա, որովհետեւ նրա առաջ ոչ ոք օրենքի գործով չպիտի արդարացվի, քանի որ օրենքի միջոցով է մեղքի ճանաչումը։ Այս հատվածում էլ Պողոս Առաքյալը ընդգծում է, որ առասարակ արդար մարդ որպես այդպիսին գոյություն չունի։ Եվ նաև Պողոս Առաքյալը մի շատ կարևոր, այսպես միտք է արտահայտում, որ առանց Քրիստոսի թե հրեան, թե հեթանոսը նույնն են, տարբերություն չկա։ Քրիստոսով է, որ իմաստավորվում է եւ մեր կյանքը վերափոխվում է։ Ու վերում է հին ուխտից այս Սաղմոսից այս հատվածը, որտեղ տրվում է մեղավոր մարդու պատկերը։ Եվ այս հատվածում, Սաղմոսների այս հատվածում հատուկ այսպես ընտրված այս մեջբերումը տալիս է մարդու 3 հատկություն, որից եւ ծնվում է մեղքը։ Առաջինը մարդու անտարբերությունն է։ Մարդիկ անտարբեր գտնվեցին եւ անտարբեր են աստվածային ճշմարտությունների նկատմամբ։ Երկրորդը մարդու լեզուն, երբ որ մարդը անեծքով, ստախոսությամբ, հայհոյանքով, չարությամբ է բացում իր բերանը, սա էլ մարդու կյանքի ամենամեծ արատներից եւ մարդուն դեպի մեղքը առաջնորդող ամենամեծ խնդիրներից մեկն է եւ մարդու վարքագիծը, այսինքն չարությամբ ապրելը։ Մենք
Այսինքն այս երեք կարևոր հանգրվանները, որտեղ որ Պողոս Արաքյալը մատնացույց է անում, մարդու անձը, ինքը մարդը, առհասարակ մարդը անտարբեր է, մարդու խոսքը, չարությամբ, ստությամբ, պղծությամբ լցված բերանը եւ մարդու վարքագիծը։ Այս երեքը միասին մարդուն տանում են դեպի կործանում։ Եվ այս դեպքում արդեն փրկություն չկա մարդուն, եթե մարդը ապավինում է օրենքին, որովհետև այս բոլոր հնարավոր տարբերակներով մարդը խախտում է օրենքը։ Ուրեմն մեր փրկությունը Հիսուս Քրիստոս է եւ մեր հույսը փրկության հենց ինքը Հիսուս Քրիստոս է։ Բայց հիմա օրենքից անկախ Աստծո արդարությունը հայտնվել է վկայված նույն օրենքի եւ մարգարեների կողմից։ Աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսի հանդեպ հավատի միջոցով է բոլոր հավատացողների համար եւ չկա ոչ մի խտրություն, քանի որ բոլորն էլ մեղք գործեցին եւ զրկվեցին Աստծո փառքից։ Բայց ծրի արդարացվում է նրա շնորհով Քրիստոս Հիսուսով իրագործված փրկության միջոցով։ Աստված նրան առաջնորդեց դեպի քավության միջոց իր արյամբ, հավատի ճանապարհով, ապացույց իր արդարության անցյալում, Աստծո հարաբերության ժամանակ գործված մեղքերի թողության համար, ապացույց իր արդարության ներկա ժամանակում, ցույց տալով, որ ինքն արդար է եւ արդարացնում է նրան, ով հավատում է Հիսուսին։ Ուրեմն որտեղ է մնում պարծանքը, ջնջվեց, որ օրենքով, գործերի ոչ, այլ հավատի օրենքով, որովհետև ընդունում ենք, որ մարդն արդարանում է հավատով օրենքի գործերից անկախ, թե Աստված միայն հրեաներին է, իսկ հեթանոսներինը ոչ, այո, նաև հեթանոսներինն էլ է, քանի որ մեկ է Աստված, որ արդարացնելու է թլպատվածին իր հավատով եւ անթլպատին նույն հավատով։ Արդ օրենքը ջնջում ենք հավատի միջոցով, քավլիցի ընդհակառակը օրենքն ենք հաստատում։ Հետաքրքիր է նաև Պողոս Արաքյալի վերջնական այսպես եզրակացությունը, որ շեշտը դրեց ավելի շատ օրենքի վրա եւ օրենքի եւ հավատքի վրա։ Օրենքը այո, տրված էր միայն հրեաներին եւ հրեաները այդ օրենքը խախտեցին։ Բայց Քրիստոսով հավատքի դաշտում հրեա թե հեթանոս նույնն են, որտեղ երկու դեպքում էլ երկուսից էլ պահանջվելու է հավատքի գործեր եւ ոչ թե օրենքի։ Հետևաբար ոչ մեկ չի ասում, որ օրենքը սխալ էր եւ օրենքը վատ էր։ Օրենքը խնդիր էր մարդու համար այնքանով, որքանով օրենքը մարդուն դատապարտում էր։ Հետևաբար կյանքի իմաստը Պողոս Արաքյալը սա է ուզում մեզ սովորեցնի, որ կյանքի իմաստը ճշմարտությունը ճանաչելն է եւ այդ ճշմարտությամբ ապրելը, ոչ միայն ճանաչելը։ Այո, հրեաներին տրված էր այդ ճշմարտությունը օրենքի միջոցով։ Բայց պետք էր ապրել այդ ճշմարտությամբ։ Այ ամբողջ խնդրեմը, ամբողջ խնդիրը հենց այդ էր, որ չապրեցին այդ ճշմարտությամբ եւ այդ կերպ հրաժարվեցին աստվածային շնորհներից։ Օրենքի նպատակը այն է, որ մարդը ճանաչի ու տեսնի մեղքը իր մեջ, մեղքը ոչ թե իրենից դուրս։ Այն որ ասում է քո աչքի գերանը չես տեսնում, դիմացինի աչքի շուղն ես տեսնում։ Հիմա այդ օրինակը չի։ Օրենքի իմաստն է, որ դու քո մեջի մեղքը տեսնես, քո մեջի չարիքը տեսնես։ Եվ մենք մարդը ինչ է անում շատ հաճախ։ Այդ օրենքը մերժում է, դեռ այդ օրենքը չպահած։ Այդ օրենքի համը չզգացած մարդը մերժում է այդ օրենքը, որտեղ չի ուզում ընդունի, որ ինքը մեղավոր է։ Խնդիրը օրենքի մեջ չի, օրենքը շատ լավը կարող է լինել։ Բայց մենք այդ օրենքը ի սկզբանե չպահած դեռ մերժում ենք, իսկ գուցե մտածենք այսպես, մի փորձենք այս օրենքը պահենք, գուցե այս օրենքը բարիք է բերում մեզ, ինձ, իմ շուրջը գտնվող մարդկանց։ Չէ, մենք մինչև պահել արդեն իսկ օրենքը մերժում ենք, որովհետև մտածում ենք, որ օրենքը մեր վարքագիծը, մեր կյանքը սահմանափակում է։ Իսկ մյուս կողմից, երբ որ սկսում ենք օրենքն էլ պահել, հանկարծ որոշում ենք օրենքը պահել, հասկանում ենք, որ մարդու համար անհնար է այդ օրենքներով կատարյալ կերպով այդ օրենքներով առաջնորդվել եւ այդ օրենքները բոլորը պահել։ Ուրեմն ինչն էր օրենքի իմաստը։ Օրենքի իմաստը այն էր, որ մարդուն ցույց տար, որ դու անզոր ես եւ քո անզորությունը Աստծո զորությանը միացնելով քեզ դու առաջնորդվում ես փրկության։ Այս էր օրենքի ամբողջ նպատակը եւ օրենքի ամբողջ իմաստը։ Ուրեմն
Այդ չի նշ, եթե մենք ընդունում ենք, որ մենք մեղավոր ենք, եթե մենք ընդունում ենք, որ մենք անզոր ենք, այդ չի նշանակում, որ Աստված մեզ լքել է կամ մենք Աստծո հետ կապ չունենք։ Ընդհակառակը, այստեղ մեր խոնարհությունը պիտի դրսևորվի գնալու դեպի Աստված եւ ասելու Տեր Աստված, օգնիր իմ անզորությանը։ Ես անզոր եմ, դու զորավոր ես։ Միասին մենք կարող ենք մեր կյանքը փոխել եւ իմ կյանքը վերափոխել։ Հետևաբար դեպի Աստված տանող ճանապարհը ոչ թե օրենքն է, այլ Աստծո սերը եւ ողորմածությունը։ Օրենքը ճանապարհ է դեպի ինքդ քեզ, քո ներսը։ Երբ որ դու օրենքով, այդ օրենքները ունենալով, կարողանում ես ինքդ քեզ քննել եւ քո մեջ բացահայտել մեղքը։ Բայց սերը, ողորմածությունը ճանապարհ է դեպի Աստված։ Հետևաբար այստեղ օրենքն ու սերը, ողորմածությունը պիտի զուգ գործված մեր կյանքում դրսևորվեն։ Աստծո նպատակը ո՞րն էր եւ Պողոս Արաքյալը ինչ է ուզում մեզ սովորեցնի։ Աստծո նպատակը այն է, որ մեղավոր մարդուն արդարացնի, բայց ոչ այն ճանապարհով, ինչպես որ մարդն էր պատկերացնում, ինչպես ինքն էր արդարանում, հա, ես մեղավոր չեմ, իմ շուրջը գտնվող մարդիկ կյանքը եւ հանգամանքներն են մեղավոր։ Աստված այս ճանապարհը մերժեց հենց մենակ նրանով, որ Քրիստոսին ուղարկեց աշխարհ, իր միածին որդուն ուղարկեց աշխարհ։ Քրիստոսով ուզեց Աստված մեզ արդարացնի։ Սրանից ավելի մեծ սեր ու ավելի մեծ ողորմություն պատկերացնել դժվար է։ Եվ Քրիստոս եղավ հենց այն զոհաբերությունը, օրենքի խախտված օրենքի պահանջած զոհաբերությունը, որով մենք ազատագրվեցինք մեղքի ստրկությունից։ Ուրեմն, երբ որ մարդը սկսում է առաջնորդվել օրենքներով, օրենքի ճանապարհը սովորաբար մարդու առաջ դնում է մոտավորապես այսպիսի հարց. Ինչ կարող եմ ես ինքս ինձ համար անել, իմ փրկության համար, ինչ կարող եմ ես ինքս անել։ Օրենքը այսպիսի հարց է դնում յուրաքանչյուրիս առաջ։ Ինքներդ էլ կարող եք փորձել։ Եթե դուք փորձում եք այդ պատվիրանները, պատգամները այսպես տառացիորեն պահել, ենթատեքստով նաև կա այդ ներքին հարցադրումը։ Ինչ ես կարող եմ անել իմ փրկության առաջ։ Իհարկե շատ կարևոր է, որ մարդը մտածի փրկության մասին, բայց նաև կարևոր է, որ մարդը հասկանա, որ իր փրկության համար այն ինչ որ պետք է Աստված արդեն արել է։ Իր միածին որդուն ուղարկել աշխարհ։ Մենք մտածելու բան չունենք։ Մենք հարց տալու կարիք չունենք հիմա, թե ինչ պիտի ես անեմ կամ ինչ կարող եմ անել։ Մենք ընդհանրապես ունենք օրինակ, Քրիստոսի օրինակը, որ մենք պիտի հետևենք։ Իսկ այդ հարցերը, որ հիմա տալիս ենք, ինչպես փրկվեմ, ինչ անեմ, որ փրկվեմ, որն է այդ հարցերը իրականում փրկության ճանապարհից խուսափելու համար են։ Այդ փրկության ճանապարհից դուրս գալն է եւ մեզ ինքներս մեզ արդարացնելու անհաջող տարբերակ են։ Իսկ ողորմության ճանապարհը, երբ որ մենք ընտրում ենք Աստծո սերն ու ողորմությունը, այս ճանապարհին մի շատ կարևոր ու կենսական հարց է մեր առաջ անընդհատ բարձրանում։ Ինչ է անում Աստված իմ փրկության համար։ Եվ այս հարցը հենց մեր փրկության ամենաուղիղ ճանապարհն է։ Ոչ թե ինչ եմ ես անում իմ փրկության համար, այլ ինչ է անում Աստված իմ փրկության համար։ Այսա մենք կարող ենք գնահատել։ Այսա մենք կարող ենք իբրև օրինակ վերցնել եւ այդ օրինակը մեր կյանքում իրականություն դարձնել։ Այլապես մնացած բոլոր ձևակերպումները փրկության վերաբերող, արդարությանը վերաբերող ուղղակի խոսքեր են եւ գեղեցիկ ձևակերպումներ։ Առհասարակ մենք միշտ այսպես է, հա, մարդու հոգևոր կյանքում, երբ որ մենք օրենք ենք խախտում, ծնվում է վախ, որ չպատժվենք, որ Աստված մեզ հանկարծ մենակ չթողնի, մեզ չլքի։ Առհասարակ այդ վախը երբևէ մեզ ճշմարտության ճանապարհով չի կարող առաջնորդել։ Մեզ այդ ճշմարտության ճանապարհին կարող է կանգնեցնել այն սերը, որը մենք տեսնում ենք Հիսուս Քրիստոսի օրինակով, որովհետև Աստծուց վախենալ երբեք չի կարելի։ Աստծուն պետքա սիրել եւ վերջ։ Փրկության ճանապարհն եք ուզում, շատ ուղիղ, այդ սերն է, այդ ողորմածությունն է։ Մենք ասում ենք, որ մենք մարդիկս անարդար ենք, մենք այո, մենք անվստահելի ենք, մենք անարդար ենք։
մենք հավատարիմ չենք Աստծուն։ Բայց հակառակ այդ ամեն ինչի Աստված միշտ հավատարիմ է։ Միշտ։ Բայց Աստծո հավատարմությունը նրա համար չէ, որ Աստված մեզ երեսով տա, թե տես դու անհավատարիմ գտնվեցիր, ես էլ փոխարեն դրա ինչքան հավատարիմ գտնվեցի։ Աստծո նպատակը մեզ ամաչեցնելը չի, մեզ երեսով տալը չի։ Աստծո նպատակը ասելու, որ դու անարդար ես, եւ այդ անարդարությունը շտկելու միակ ճանապարհը իմ հետ իմ օրինակին հետևելն է, ինձ նմանվելն է։ Եվ Աստված մեզ տալիս է բոլոր այդ հնարավորությունները, այդ շնորհը, այդ ճանապարհն է ցույց տալիս, իր սերն է տալիս, ել ինչ անի Աստված։ Ինչ անի Աստված, որ մենք որոշենք, որ պիտի իրեն հավատարիմ ապրենք, որ մենք պիտի հավատքի գործերով, ինչ անի Աստված, իր կյանքը տալուց ավելին ինչ կարող են անել Աստված։ Մենք ի վերջո սա պիտի հիշենք ու հասկանանք։ Եթե մենք իրապես գնահատում ենք, հասկանում ենք, որ Քրիստոս իր կյանքը տալիս է մեր փրկության համար, մենք պիտի անընդհատ այդ արձանագրումը անենք, ես սիրում եմ Աստծուն, թե չեմ սիրում։ Եթե սիրում եմ, ինչի եմ ես ապրում այսպես աղճատված կյանքով։ Այստեղ հարցը շատ կոնկրետ է դրված, կամ սիրում ես, կամ չես սիրում։ Կիսատ պռատ սիրել չի լինում, մի օր սիրես, մի օր չսիրես։ Կամ Աստծո հետ ես, կամ Աստծուն դեմ ես։ Շատ կոնկրետ է ու շատ հստակ է։ Ինչքան է սա մեզ մարդկանցս դուր չգա, բայց շատ հստակ ու շատ կոնկրետ է դրված այս հարցը։ Այդ որոշում կայացնողը մենք ենք։ Էլ ինչ անի Աստված, որ մենք գիտակցենք ու հասկանանք ու ճիշտ որոշում կայացնենք։ Ավելին ինչ պիտի անի Աստված։ Ամեն ինչ արված է եւ ամեն ինչ որոշված է։ Մեզ մնում է քայլել այդ ճանապարհով։ Կարծեք թե այսքանը։ Հարցեր կան խնդրեմ։ Ես սկզբնական մեղքի ու փախի մասին ես հաղորդում Այսինքն սկզբնական մեղք եւ փառք ասելով ինչ նկատի ունեք։ Դե ասում եմ, չէ, մարդը փախի մեջ է, փախից ընկա։ Այո։ Մնաց, էդի առնչումը սկզբնական մեղքի է։ Դե ադամական մեղքը եղավ պատճառը, որ մարդը այդ մենք սնվում ենք արդեն հակված։ Այո։ Այո։ Ինչու, որովհետև Ադամը երբ որ մեղք գործեց, Ադամի մարմինը Ադամը դարձավ մեղանչական, Ադամի մարդու բնույթը դարձավ մեղանչական, Ադամն ու Եվան անմեղ էին, կատարյալ չէին դրախտում, բայց անմեղ էին, նրանք ունեին այդ անմեղ բնությունը, բայց երբ որ իրենք մեղք գործեցին, իրենք դարձան մեղանչական, եւ այդ մեղավոր բնությունը իրենք կարող էին մեզ ժառանգել, ուրիշ ձև չէր կարող լինել։ Հիմա եթե ես օրինակ ասենք իմ երեխային ժառանգում եմ այն գեները, որ ես ունեմ, ես չեմ կարող իմ երեխային ժառանգել այն գեները, որը որ ես չունեմ։ Չէ, բնականաբար։ Հիմա նույն ձևով Ադամն ու Եվան մեզ ժառանգեցին, իրենց սերունդներին ժառանգեցին մահկանացու մեղանչական բնությունը մարդկային, որը հակում ունի, այո, չարիք գործելու, մեղավոր կյանքով ապրելու։ Իսկ դրա նրանք մեղքի գիտակցություն չունեն, չէ՞։ Ով նրանք։ Ադամն ու Եվան։ Ինչու չունեին, ունեին։ Մինչև ասենք։ Այո, մինչև մեղք գործելը, այո։ Նրանց դանցությունը նրանք մեղքի գիտակցություն չունեն։ Այո։ Եթե տես մնան, այդ ժամանակ մարդկությունը ոնց է լինելու։ Նայեք, անընդհատ մարդու առաջ դրված էր ընտրության հնարավորություն։ Ադամ ու Եվան արեցին այդ ընտրությունը միշտ դեպի Աստված, մինչև որ մեղք կորնես չի, որ մինչև արգելված պտուղը ուտելը դրախտում, Ադամն ու Եվան ընտրության առաջ կանգնած չէին։ Էլի անընդհատ ամենօրյա այդ ընտրության առաջ էին կանգնած։ Ուղղակի այստեղ իրենք սայթակեցին։ Այստեղ չկարողացան այդ մեղքը հաղթահարել, բայց անընդհատ այդ բանի հնազանդության Աստծո եւ անհնազանդության ընտրության առաջ էին կանգնած։ Հիմա նույնը մենք էլ այսօր ամեն վարքյան, ամեն պահի մենք այդ ընտրության գայթակղության ու փորձություններին ընդառաջ մենք կանգնած ենք ընտրության առաջ։ Հիմա նայած թե ինչ ընտրություն մենք կկատարենք։ Բայց ես ուրիշ հաստրեցի, եթե դրախտում ինչ է,
Իջեք չվտարվեցի երկի մարդկանացու ադամորդիներ չծնվեցի։ Այո։ Այո։ Այդ դեպքում եթե դա չլիներ, մարդկությունը երկրի վրա չլիներ։ Իհարկե լինելու էր։ Պարզապես ապրելու էր Աստծո ներկայության մեջ դրախտային պայմաններում։ Ինչ եղանակով պիտի բազմանա։ Ինչպես բազմացանա, նույն եղանակով։ Նույն եղանակով պիտի բազմանար մարդկությունը։ Ինչպես որ բազմացան, այո, դրախտում։ Դրախտումն էլ կար մարմնականությունը։ Դրախտումն էլ կար այդ սեռականությունը։ Դե Աստվածաշունչը չի ասում բառացիորեն, բայց այդ ենթադրվում է, որ պիտի մարդիկ աճեին ու բազմանային, չէ՞ որ Աստված։ Այո, այո։ Դրախտն էլ երկրի մի մասն էր։ Հիմա եկեղեցու հայրերն էլ դրախտը կոնկրետ երկրի վրա են տեսնում եւ երկրի մի մասն են տեսնում։ Ամեն դեպքում դրախտում որդեծնություն սպասվում էր, եթե մնային դրախտում։ Մնացի որ դրախտում։ Դե բայց որտեղ դուրս եկան դրախտից, ինչ պետք է ասի Աստվածաշունչը։ Ոչ, դրախտում էլ լինելու էր որդեծնություն, միանշանակ լինելու էր։ Որտեղ Աստված ի սկզբանե ասեց, աճեք ու բազմացեք, դրախտն էլ երկրի մի մասն էր ու պետք չի դրախտը երկրից առանձնացնել։ Այդ մի քիչ այսպես սուբյեկտիվ մեկնաբանություն է, որ դրախտը կտրում ենք իրականությունից եւ երկրից։ Երկնային դրախտի մասին է խոսքը, կորցրեցինք, այդ դրախտը վերացավ, կորցրեցինք։ Եվ հայերը խոսում են երկնային դրախտի մասին։ Հիմա դրախտը մենք չկարողացանք այս երկրի, այդ դրախտի իմաստն է, որ ինքը պիտի տարածվեր ամբողջ աշխարհով մեկ, բացվեր։ Դրախտը գեղեցիկ ծառերը չէին, կամ գեղեցիկ այգին չէր, դրախտը Աստծո ներկայությունն էր։ Դրանով էր դրախտը դրախտ։ Հիմա եթե Ադամն ու Եվան ապրեին, թեկոզ այսօր աշխարհում մենք եթե ապրենք Աստծո ներկայության մեջ, այդ աշխարհը կդառնա դրախտ։ Ինչը մենք չենք կարողանում անել, բայց այս մենք կոչված ենք այս աշխարհը դրախտ սարքելու։ Ուրիշ Շաբաթվա մեջ մեկ օր ընծայել Աստծուն, իմաստը սա է, հիմա 5 կտակարանում դա շաբաթ օրն էր, մեզ քրիստոնյաներիս համար դա կիրակի օրն է։ Ապրել այնպես, որ այդ ամբողջ օրը դու ընծայես Աստծուն, այդ չի նշանակում չպիտի աշխատես, այդ չի նշանակում ոչ որ բան չպիտի անես, բայց ինչ էլ որ կանես այդ օրվա մեջ, ամեն ինչ ընծայես Աստծո փառքին։ Գիտեք, մարդ կա այնպես է իր աշխատանքը, որ կիրակի օրով չի կարող չաշխատել, հիմա չի նշանակում այդ մարդը մեղքագործում։ Ես նոր այդպիսի մի գրառում էի արել, ճիշտ ասած վաղուց էի արել, հետո առիթ ունեցա այս 2 օր առաջ վերընթերցելու եւ ինձ շատ դուր եկավ այդ միտքը, որ նայեք, մենք միշտ մտածում ենք, չէ, որ աղոթքը, Աստծո նկատմամբ սերը արտահայտում ենք աղոթքով։ Մեր հոգևոր ձգտումով եւ հոգևոր պայքարով եւ աղոթքով բնականաբար։ Մարդու նկատմամբ սերը մենք գործով ենք ցույց տալիս, աշխատանքով։ Հիմա եթե մենք աղոթում ենք, ուրեմն չենք աշխատում։ Եթե մենք ասենք եկեղեցի պիտի աղոթենք, դա մեր աշխատանքի ժամերից է կրճատվում։ Եթե մենք աշխատում ենք, դա մեր աղոթքի ժամերից է կրճատվում։ Ուրեմն նշանակում է այս երկուսը հակասության մեջ են։ Իհարկե ոչ։ Քրիստոս մեզ ուրիշ ճանապարհ ցույց տվեց, ասեց աշխատանքը աղոթ դարձրու։ Չասես մի աշխատի, առավոտից երեկո նստի ու աղոթի։ Աշխատանքը աղոթք դարձրու, ուսման process-ը աղոթք դարձրու, մարդկային հարաբերությունները աղոթք դարձրու։ Այսինքն այս այո։ Աղոթենք։ Հրեաների մոտ, ես եթե չեմ սխալվում, կիրակի օրը համարվում է առաջին աշխատանքային օրը։ Այո։ Ես կոնկրետ այդպես պատկերացրեցի։ Իրենք շաբաթն են պահում։ Ընդունվում է որպես կիրակի։ Իրենք շաբաթ օրն են պահում, մենք կիրակի օրը։ Մենք էլ կիրակի օրը։ Այո։ Ճիշտ հաջորդականությամբ գալիս է ամենայն։ Հիմա մեզ մոտ էլ հայերով կիրակին կոչվում է միաշաբթի, հետո երկուշաբթի, հետո երեքշաբթի։ Պարզապես մեզ քրիստոնյաներիս համար նախ 5 կտակարանյան շաբաթը եւ այսօրվա շաբաթ օրը տոմարական հաշվարկով ոչ մեկ չի կարող ասել դա նույն օրն է։ Որտեւ 5 կտակարանում տոմարական հաշվարկները ուրիշ էին։
Հիմիկվա հաշվարկները ուրիշ են։ Եվ 5 կտակարանի շաբաթ օրը, այսօրվա շաբաթ օրին չես կարող ասել, ոչ մեկ չի կարող ապացուցել, դա համապատասխանում է նույնն են թե ոչ։ Հիմա այստեղ խնդիրը օրվա մեջ չի, օրվա անվանման մեջ չի, խնդիրը օրվա բովանդակության մեջ է։ 5 կտակարանյան շաբաթի իմաստը այն էր, որ դու այսօրը դու պետք է ապրես այնպես, ասես Աստծուց բացի ուրիշ բան չունես կյանքում։ Այդ հոգու աղքատության նաև մի տեսակ օրինակն է, որ միայն Աստված է քո կյանքի հարստությունը։ Այդ մի օր ապրի այդպես։ Հիմա կաշխատես, կսովորես, չես տանը կլինես, փողոց դուրս կգաս, ինչ կանես, կարևոր չի, բայց այդ մի օրը ապրի այնպես, որ այն գիտակցումը, որ միայն Աստված կա քո կյանքում, ուրիշ մնացածը կարևոր չէ։ Մնացած արժեքները կարևոր չեն։ Ամենամեծ արժեքը քո կյանքում Աստված է։ Հիմա մեզանում Կիրակին է այդ օրը, որովհետև Քրիստոս այսօրը հարություն առավ։ Եվ այսօրը նաև կոչում ենք մենք տերունական Կիրակի, հենց նշանակում է Աստծո օր, Տիրոջ օր։ Եվ այսօրը մենք այս օրը ընծայում ենք Աստծուն։ Շաբաթ երեկոյան ժամը 5-ից օրը փոխվում է եկեղեցում ծիսարողական, դա ծիսարարողական կյանքին է վերաբերում, դա ձեզ չի վերաբերում։ Այդքան ձեր հետ կապ չունի։ Կիրակին սկսում է Կիրակի օրը, գիշերը 12-ից հետո։ Կիրակի առավոտից։ Եթե ծոմ եք պահում, Կիրակի առավոտից։ Մարդ կա ուզում է մի օր առաջ պահել, 2 օր պահել, շաբաթ, դա իր որոշումն է։ Մարդկա այդպես է որոշում, բայց օրենքով պարտադիրը, որ պիտի պայես Կիրակի առավոտից արթնացած, գիշերը 10 շաբաթ գիշերը 12-ից հետո պիտի չուտես չխմես, ծոմ պայես, մինչ որ եթե որոշել ես գաս պատարագին մասնակցել եւ հաղորդություն ստանալ։ Հիմա եթե դու ուզում ես ավելի երկար ծոմ պահել, մի օր առաջ, կես օր առաջ, դա արդեն քո որոշելիքն է։ Գիտեք, ճիշտ կլինի չուշանաս։ Հիմա այդ մի օրը ուշանալը պատարակից մի քիչ ես օրինակ լինեի չէի վերցնի հաղորդություն, բայց հիմա մարդիկ կան ուշացել են, կարելի է հասկանալ այդ մարդուն, այնպես չի որ դա այսպես քարացած օրենք է, ասում ենք չէ վերջ, եթե 5 րոպե ուշացար կամ 10 րոպե ուշացար, նույնիսկ 15 րոպե ուշացար, իրավունք չունես, չէ, քո խղճի հարցն է, բայց մարդիկ կան որ իրապես հիմա ստացվեց այդպես ուշացան, բայց անկեղծորեն ուզում են սուրբ հաղորդություն ստանալ, մենք քո չենք զրկում այդ մարդուն հաղորդությունից։ Գիտեք, ջուրը արգելված չի ծոմ պահելու դեպքում, բայց օրինակ ես ջուր չեմ խմում։ Աղոթենք։ Պահպանյաց մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ, սուրբ և պատվական խաչիքո, փրկյա, ազատյա, հերևելի և հանրևույթ թշնամվույն, արժանավորյա, գոհությամբ փառավորելս Հայր և Որդի և Սուրբ Հոգիդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված ձեզ հետ շնորհ։